Ընթացիկ տարվա ձմռան ամիսներին գրանցված եւ առաջիկա օրերին սպասվող ջերմաստիճանային ռեժիմի, ինչպես նաեւ նախորդ տարիների համեմատությամբ արձանագրված զգալիորեն ավելի քիչ տեղումների հետ կապված շրջանառվող լուրերին ի պատասխան պարզաբանում է գյուղատնտեսության նախարարությունը։ Արմավիրի մարզում գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը քննարկել է Գառնան գյուղատնտեսական նախապատրաստական աշխատանքների ընթացքը Արագածոտնի մարզում կոոպերատիվների հիմնումը։ Շարունակվում են գյուղատնտեսության նախարարի մարզային այցելությունները։ Մեր հանրապետությունում սակավաջրության մասին ահազանգում և կանխատեսումներ էին անում դեռևս անցած տարի։ Ջրի պակասը չի շրջանցում նաև հարևան երկրներին։ Խնդիրը մեղմելու են գալիս ալյանտրանքային միջոցները։ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարն այցելել է Արմավիրի մարզ։ Քննարկումների առանցքում Գառնան գյուղատնտեսական նախապատրաստական աշխատանքների հարցերն էին։ Ազգային վիճակագրական ծառայության հրապարակած տվյալների համաձայն 2014 թվականին գյուղատնտեսության ոլորտում աճը կազմել է 7.2%, ինչը բավականին դրական ցուցանիշ է, եթե հաշվի առնենք այն մարտահրավերներն ու դժվարությունները, որոնք իհայտ եկան նախորդ տարվա սկզբին՝ Գառնանային ցրտահարություն, սակավաջրություն եւ այլն։ Ծանրակշիռ դեր ունի Արմավիրի մարզը մեր գյուղատնտեսության ոլորտի և ընդհանրապես մեր տնտեսության զարգացման համար։ Այդ տենդենսը շարունակվելու է նույն կերպ, որովհետև վերջի 3-4 տարիներին, արդեն 4 տարի ես աշխատում եմ, այդ 4 տարիներին միշտ Արմավիրի մարզը եղել է առաջնային դիրքերում եւ բարձր ցուցանիշներ է ապահովել, որի համար իմ խորին շնորհակալություն եմ հայտնում։ Մասնավորապես մարզում արկա 41373 հեկտար վարելահողերից 2014 թվականի օպերատիվ տվյալներով մշակվել է 31950 հեկտար, այսինքն 77%, իսկ այս տարվա կանխատեսումներով կմշակվի 34250 հեկտար, նախորդ տարվանից 2300 հեկտարով ավել։ Բանջարեղենի ցանկատարածություններով 2014 թվականին մարզը հանրապետությունում զբաղեցրել է առաջին տեղը։ Խորհրդակցության շրջանակում նախարարը տեղեկացրել է, որ Արմավիրի մարզի թվով 5 համայնքների խաղողի շուրջ 11 հեկտար այգե տարածքում հայտնաբերված որթալվիճ, ֆիլոքսերա հիվանդության դեմ պայքարի միջոցներ ձեռնարկելու նպատակով Հայաստանի Հանրապետության կառավարությունը հատկացրել է շուրջ 48 միլիոն դրամ։ Նա նաև նշել է, որ այդ վնասատուի դեմ պայքարի միակ միջոցն ամբողջ աշխարհում վարակված այգիները ոչնչացնելն է, դրա հետագա տարածումը կանխելու նպատակով։ Ուստի Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարությունը պետք է առաջիկայում քայլեր կատարի խաղողի ֆիլոքսերա կայուն այգիների հիմնելու ուղղությամբ։ Միաժամանակ նախարարը հորդորել է քայլեր ձեռնարկել խաղողի սեղանի սորտերի արտադրության ծավալների ավելացման ուղղությամբ։ Գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը ընդգծել է, որ թեպետ ընթացիկ եղանակային պայմաններն այնքան էլ բարենպաստ չեն, սակայն նախարարությունը հաշվի առել բոլոր հնարավոր ռիսկերն ու ամենավատատեսական սցենարները։ Բոլորիդ հայտնի է, որ անցյալ տարի ես մարզում ունեցանք որոշակի խնդիրներ և ջրային ապահովման հարցում դժվարություններ առաջացան։ Այս տարի մենք արդեն դեկտեմբերից սկսած մշակել ենք մեծ ծրագիր, որպեսզի հատկապես Արմավիրի մարզում այն խնդիրները, որ դժվարություններ ունեցել ենք անցյալ տարի, այս տարի չկրկնելու համար։ Դրա համար մենք մշակել ենք մի քանի սցենարներ, ամենավատագույն սցենարի դեպքում մենք ունենք լուծումներ, եւ եթե ջրամբարները նույնիսկ անցյալ տարվա մակարդակին լցված լինի եւ ուրեմն տեղումն առատ տարի չլինի, ձնարներ չլինեն, մենք միևնույն է կարող ենք մեղմել այդ ջրի պահանջարկը։ Խորհրդակցության ավարտին գյուղատնտեսության զարգացման գործում ունեցած նշանակալի ավանդի եւ բեղնավոր աշխատանքի համար գյուղատնտեսության նախարարության գյուղատնտեսական նվաճումների համար ոսկե մեդալով պարգևատրվեց Ակնալիչ համայնքի ղեկավար Գևորգ Միսակյանը, իսկ ոլորտի մի խումբ այլ ներկայացուցիչների հանձնվեցին շնորհակալագրեր։ Նախարար Սերգո Կարապետյանն այցելել է նաեւ Մեծամորի պոմպակայան, ծանոթացել նախապատրաստական աշխատանքներին։ Գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը աշխատանքային այցով նաև Արագածոտնի մարզում էր, որտեղ նա մասնակցել է գյուղատնտեսական աշխատանքների նախապատրաստմանը նվիրված խորհրդակցությանը։ 2014 թվականին մարզի ագրարային ոլորտում գրանցվել են դրական տեղաշարժեր, մասնավորապես մարզում արկա 54150 հեկտար վարելահողերից 2014 թվականի օպերատիվ տվյալներով մշակվել է 37951 հեկտար։ Նախորդ տարվա ընթացքում մարզում զգալի աճ արձանագրվել նաև կենդանական ծակման մթերքների արտադրության ծավալների ավելացմանը։ Մսի իրացման ծավալները 2014 թվականի նախորդ տարվա համեմատությամբ ավելացել են 5.8%-ով, կաթինը 6%-ով, ձվինը 5%-ով, որը հիմնականում պայմանավորված է մարզում իրականացվող պետական աջակցության ծրագրերի արդյունավետությամբ։ Նախարարն ընդգծել է, որ մանր գյուղացիական տնտեսությունների հզորացման միակ ճանապարհը միավորումների և կոոպերատիվների ստեղծումն է։ Ընդհանուր առմամբ հանրապետությունում գյուղատնտեսության ոլորտում ունեցանք 7.2%-ով տնտեսական աճ նախորդ տարվա համեմատությամբ,
այդ թվում Արագածոտնի մարզը իրեն բավականին մեծ մասնաբաժին ունի այդ խնդրում եւ ամբողջ հանրապետության ուրեմն գյուղատնտեսության համախառն արտադրանքի մեջ Արագածոտնի մարզը կազմում է 10%, այսինքն տված արտադրանքը համախառն արտադրանքը կազմում է մեր հանրապետության գյուղատնտեսության ոլորտի 10%-ը։ Նախարարը նաեւ հիշեցրել է, որ 2014 թվականին մարզի Արտաշավան համայնքում բացվել է անասնաբուժական եւ գյուղատնտեսական սպասարկման կենտրոն, ընդգծելով հետագայում այլ համայնքներում նմանատիպ կենտրոնների գործարկման անհրաժեշտությունը։ Ընթացիկ տարում նույնպես հանրապետությունում կշարունակվեն պետական աջակցության ծրագրերը եւ սերմացում պարարտանյութն ու վարդանյութը գյուղացիներին կտրամադրվեն նախորդ տարվա պայմաններով։ Դրանց գինն անկախ դոլար դրամ հարաբերակցության փոփոխությունից կմնա անփոփոխ։ Խորհրդակցության ավարտին գյուղատնտեսության զարգացման գործում ունեցած նշանակալի ավանդի եւ բեղնավոր աշխատանքի համար գյուղատնտեսության նախարարության գյուղատնտեսական նվաճումների համար ոսկե մեդալով պարգևատրվեց Կարբի համայնքի ղեկավար Կարո Բաղդասարյանը, իսկ ոլորտի մի խումբ այլ ներկայացուցիչների հանձնեցին շնորհակալագրեր։ Այսի ավարտին նախարարը հետևել է մարզի մի քանի համայնքների ներտնտեսական ցանցերի մաքրման և վերանորոգման աշխատանքների ընթացքին։ Ընթացիկ ձմռան ամիսներին գրանցված եւ առաջիկա օրերին սպասվող անսովոր բարձր ջերմաստիճանային ռեժիմի, ինչպես նաեւ նախորդ տարիների համեմատությամբ արձանագրված զգալիորեն ավելի քիչ տեղումների հետ կապված տարբեր լրատվամիջոցներով շարունակվում է չհիմնավորված ու ոչ իրատեսական կանխատեսումների վերաբերյալ տեղեկությունների տարածումը։ Այս օրերին նույնիսկ հայտարարություններ են արվում հանրապետությունում սպասվող երաշտի մեծ վտանգի մասին։ Գյուղատնտեսության նախարարությունը հայտնում է, որ 2015 թվականի հունվարի 29-ի դրությամբ հանրապետությունում գյուղատնտեսական մշակաբույսերի ցանկերն բազմամյա կարգները չեն վնասվել։ Հաշտանացան մշակաբույսերի վիճակը բավականին լավ վիճակի մեջ է, քանի որ չենք ունեցել ջերմաստիճանի նվազում եւ որևէ հեկտարի վրա մենք ջերմաստիճանի կամ այլ տարերային աղետների պատճառով, որոնք չեն արձանագրվել, չենք ունեցել։ Ջերմաստիճանը իսկապես որոշակյորեն բարձր է։ Արարատի, Արմավիրի, Արագածոտնի, Վայոցձորի, Տաուշի մարզերում հողօգտագործողները, ագեգործները արդեն սկսել են որոշակի աշխատանքների կազմակերպում, կատարում են ջրտարների հանում, ջրաթասերի պատրաստում ռոռոգման համար, ծերացած, չորացած ծառերի հեռացում, չորուկների մաքրում, նույնիսկ որոշ տարածքների վրա, եթե գյուղացիական տնտեսությունները ունեն մեծ ծավալի աշխատանքներ, սկսել է նաև հետի աշխատանքներ կազմակերպել։ Հայաստանի Հանրապետության տարածքում գարնանային վարարումների հոսքի ծավալի ավելացումը եւ առավելագույն ելքերը դիտվում են ապրիլ-մայիս, նույնիսկ հունիս ամիսներին։ Հոսքի մեծությունը էականորեն կախված է վարարումների ժամանակահատվածում, ջերմային եւ խոնավության պայմաններից։ Եղել են տարիներ, երբ Հանրապետությունում ձյան շերտը բավական բարձր է եղել, նույնիսկ երկու անգամ գերազանցելով նորման, սակայն պայմանավորված ջերմային ֆոնով եւ այն հանգամանքով, որ այդ տարիներին ապրիլ-մայիս ամիսներին դիտված տեղումների զգալի մասը եղել է ոչ ընդգրկուն լոկալ հատվածներով եւ հոսքի վրա էական ազդեցություն չի թողել, վարարումների հոսքի ծավալը նորմայից զգալի ցածր է եղել, ինչպես օրինակ 2013 թվականին։ Իսկապես ջերմաստիճանը որոշակի բարձր է, խուճապի պետք չէ մատնվել։ Մեր գյուղացիները մեզանից լավ են տիրապետում իրանց աշխատանքը, նրանք գիտեն ինչպես վարվել, ժամանակից առաջ չընկնենք օրը գաբարին հետը եւ այդ զարգացումների պայմաններում տեսնենք մեր աշխատանքները միասին կազմակերպելու։ Ես համոզված եմ, ժամանակիցդ առաջ ընկնել միտք չունի։ Գյուղատնտեսության նախարարությունը, անկախ հետագայում ջերմաստիճանային պայմանների հնարավոր փոփոխություններից ու հիդրոլոգիական վիճակից, դեռևս անցած տարվա դեկտեմբեր ամսից կոնկրետ քայլեր է իրականացնում։ Վերջին 130 տարիներին 2014 թվականի օգոստոսը մասնագիտական գնահատականներով ամենաշոգ օգոստոսներից մեկն էր։ Այն դիտարկվեց որպես բնության անոմալիա։ Երևույթի հետևանքով Հայաստանում վերջին տարիներին էապես նվազեց ջրային ռեսուրսների քանակը։ Սկսած 1998 թվականից արդեն իսկ կանխատեսումներ կային, որ մեր հանրապետությունում ջրային ռեսուրսների սակավությունը մտահոգիչ է։ Վերջին 14 տարիներին ակնհայտ բարձր ջերմաստիճան է գրանցվում Հայաստանում։ Եթե միջին գլոբալ ջերմաստիճանը բարձրացել է 0.8 տասնորդական աստիճանով, ապա Հայաստանում միջին ջերմաստիճանը բարձրացել է ավելի քան 1 աստիճանով։ Պանապատացում ասպասին, բուսական կենտրոնական աշխարհի մեծ տեսակներ կվերանան 2030 թվի սահմաններում։ Մեր մոտ ջերմաստիճան գոտիականությամբ լինելու է մերձավոր միջին արևելքի ջերմաստիճան, իսկ 2030-50 թվի ժամանակահատվածում արդեն մենք կունենալ ենք Եգիպտոսի ջերմաստիճանը,
Կառավարության համապատասխան աջակցությունների հետևանցով մենք կարողացանք մեղմացնել ստեղծված իրավիճակը և պահել կառավարելի իրավիճակում։ Իհարկե ցանկանում եմ նշել, որ որպեսզի այդ մեղմացումը լիներ, կառավարությունը մոտ 1 միլիարդ ինքը տրամադրեց հրատա վերանորոգման աշխատանքներ անելու։ Կառավարության կողմից բացի նախատեսված սուբսիդիաներից, որոնք ուղղված էին սակագնի մեղմացմանը, 1.5 միլիարդ ևս լրացուցիչ տրամադրվեց համակարգին, և այդ բոլորը թույլ տվեցին, որպեսզի մեղմացնել բեռը մեր ֆերմերների վրա, որ այն ջրի սակավաճության հետ կապված խնդիրներ, որպեսզի մեր ֆերմերների վրա լիարժեք չընկնի։ 2015 թվականը նման է լինելու 2014 թվականին։ Մասնագիտական գնահատականներով բնակլիմայական շեղումները որոշակիորեն ցիկլային բնույթ են գրում։ Վերջնական կանխատեսումների համար դեռ վաղ է, սակայն բոլոր սցենարների դեպքում համակարգի առջև խնդիր է դրվել առավելապես պատրաստ լինել, տեղաշարժվել են նաև ժամկետները։ Մեր համակարգի առջև խնդիր է դրված, որ առավելագույնս պատրաստ լինել ոռոգման սեզոնին, հատկապես տաք եղանակային պայմաններ հատվածներում, նույնիսկ խնդրել են գրել մարտի 1-ի դրությամբ ոռոգման համակարգը պատրաստ լինի։ Եղանակային ակտիվությամբ պայմանավորված հավանական է, որ ոռոգման սեզոնն էլ նախատեսվածից ավելի շուտ կսկսվի։ Ջրի պակասը, սակայն, առավելապես խոցելի է դարձնում Արարատյան ու Արմավիրի մարզերը։ Կարող եմ ասել, մեր հիմնական խնդիրը նկատվում է Արմավիրի տարածաշրջանում, և այդ նպատակով մենք խնդիր չենք դրել իհարկե որևէ խորքային նոր հոր բացել, հիմնական խնդիրը դրած է բերել աշխատունակ վիճակի այն խորքային օրերը, որ տարիների ընթացքում ինքը եղել են, և տարբեր պատճառներով մենք կոնսերվացել ենք նկատի ունենալով, որ Ախուրյանի ջրամբարի, ինչպես նաև փոխկապակցված արփի ջրամբարից, այդ ջուրը, ինքնավար ջուրը սկզբունքորեն բավարար է եղել, և որոշակի խորքային հորեր մենք շահագործման տակ չենք պահել։ Սակայն նկատի ունենալով, որ ներկայումս այդ երկու հիմնական ջրամբարներում լուրջ խնդիր կա ջրի լցվածության առումով, Արաքս գետում շուրջ 1.5 անգամ ջուրը ավելի քիչ է գտնում, նմանատիպ իրավիճակի նաև Հրազդան գետում, ապա մենք խնդիր ենք դրել այն խորքային հորերը, որոնք ժամանակին ոչ աշխատունակ վիճակում են գտնում, բերել, պատրաստել աշխատունակ վիճակի, որպեսզի անհրաժեշտության ձևքում և ժամանակին մենք կարողանանք այդ խորքային հորերը, ինչպես նշեցի, անհրաժեշտության դեպքում դնել գործարկման տակ։ Ջրամբարներում եղած փաստացի ջրի քանակը, տեղումների ինտենսիվությունը, ձյան ծածկույթը, ջերմաստիճանի տաքացումը գյուղատնտեսության ոլորտում ամեն դեպքում տանում են դեպի նախորդ սցենարի կրկնություն։ Արարատի տարածաշրջանում, Հարագածոտների և Արմավիրի տարածաշրջանում խնդիրը հիմնականում լուծվեց ռանչպար մղչան պոմպակայանների լրացուցիչ շահագործման, դոտացիաների տրամադրման, շուրջ 60 միլիոն խորանդ մետր ջրաքանակ, ինչպես նաև լրացուցիչ Սևանալուճից 100 միլիոն խորանդ մետր ջուր վերցնելու արդյունքում, որի արդյունքում նույնպես այդ պոմպակայաններով մղված ջրի համար կառավարությունը նույնպես շուրջ 1.1 միլիարդ գումար փոխադրեց։ Կոնկրետ հաշվարկներից հետո միայն պարզ կլինի նաև այն, թե որքան ջուր անհրաժեշտ կլինի վերցնել Սևանալիճից։ Ջրամբարաշինությունը պետական մակարդակով հայտարարվեց որպես գերակայություն։ Արդեն իսկ սկսել է նախագծման փուլը, որոնք նախատեսվում է կապսը 25 միլիոն, վեդին 29 միլիոն, եղվարդը 90 միլիոն, մաստարան 10 միլիոն, քասախը 10 միլիոն, եղարդալիճը 3 միլիոն, այս ջրամբարները առաջիկայում որոշակի մասով այս թվարկածը կապս, վեդի, մաստարա, եղվարդ, արդեն իսկ որոշակի գործընթացներ սկսված են։ Ջրամբարաշինության գործում զգալի դերակատարում ունի պետությունը, գումարած օտարերկրյա կազմակերպությունների ու բանկերի ֆինանսական ներարկումները։ Ջրամբարաշինությունն ընդանալու է մի քանի փուլով, հետո գործը կհասնի նաև ենթակառուցվածքների թարմացմանը, իսկ ինքնահոս համակարգերը ոռոգման սեզոնին կգան օգնելու ոռոգման համար նախատեսված ծրագրերի իրագործմանը։ Դրանք կոչված են որոշակիորեն խնայելու էլեկտրաէներգիան։ Արարատյան դաշտում սակավաճառության վտանգավոր հետևանքները մեղմելու և Հայաստանի գլխավոր գյուղատնտեսական համայնքները փրկելու համար
Մավիրի և Բաղրամյանի տարածաշրջանում վերագործարկվեցին 112 խորքային հորեր։ Տարիներ շարունակ Արաքսի և Ախուրյանի ջրերով սնուցված Արարատյան դաշտը հայտնվեց սակավաճիրության վտանգի առաջ։ Կրճատվեց Արաքս գետից դաշտավայր հասնող ջրի ծավալը։ Ախուրյանի ջրամբարն էլ մնաց կիսով չափ դատարկ։ 112 խորքային հորերը ոչ թե նոր հորատված կամ կոնսերվացված հորեր են, այլ վաղուց գործող, դրանք վերանորոգվել ու վերագործարկվել են։ Սակավաճիրության պայմաններում ջրի դեֆիցիտի մի մասը ծածկելու համար, օրինակ, Արմավիրի մարզի ջրօգտագործողների մի քանի ընկերությունների մասնակի, օգտագործվող և համապատասխան գյուղապետարանների կողմից շահագործվող 4 տասնյակից ավելի խորքային հորեր վերագործվում են իրենց ունեցած հզորության չափով։